Համաձայն եք հա երկին, թե չէ, մենք ներենք այսօր, թող Աստված օգնի, որ այդ ուժ ունենանք, եթե այսօր կա մարդ, որ դեռ մեկին չի ներել, ուժ չի գտնում իր մեջ, թող այսօր այդ ուժը ստանա Տիրոջից։ Քանի որ խոսքը գնաց հնազանդության վերաբերյալ, ես էլ պիտի մի քանի խոսք ասեմ այդ կապակցությամբ։ Արուդ եղբայրը խոսեց Սավողի օրինակի վերաբերյալ եւ այնտեղ նշվեց, որ Սամուելը ասեց, որ հնազանդությունը զոհից աղեկ է։ Հնազանդությունը զոհից աղեկ է։ Ես ուզում եմ հարց տալ ձեզ, ասենք, տեսնենք, հասկանում ենք դա, ինչու է հնազանդությունը զոհից աղեկ։ Ինչու ավելի կարևոր բան հնազանդություն է, քան զոհաբերությունը։ Ինչու՞մն է դրա իմաստը, ով կասի, հա? Լավ չլսի։ Լավ, ասենք, օրինակով ասենք, որ պարզ դառնա։ Նախ ասեմ, որ երբ որ մենք խոսում ենք հնազանդության մասին, մենք չենք խոսում, որ մենք պետք է հնազանդվենք մարդուն։ Մենք խոսում ենք, որ մենք պիտի հնազանդվենք ինչին, Աստծո իշխանությանը մարդու մեջ։ Սա լուրջ բան է, որ ես հիմա կուզեմ մենք խոսենք այդ մասին։ Աստծո պահանջներից մեծագույնը այն չի, որ մարդը, ասենք, նույնիսկ խաչ կրի, ծառայի, զոհաբերություններ անի, այլ Աստծո պահանջներից մարդուն մեծագույնը դա հնազանդությունն է։ Մենք փորձենք հասկանալ սա ինչ է նշանակում։ Օրինակ ասենք, ես այդ կապակցությամբ հիշեցի Երգերգոցի մեջ 8-րդ գլխի, կարծեմ 7 համարն է, որ այսպես է ասում, որը այս հարցի դիպուկ պատասխանն է տալիս Երգերգոց, ուրեմն 8-րդ գլուխ 7 համար, եթե չեմ սխալվում, հիմա կարդանք։ Շատ ջուրերը չեն կրնալ սերը մարել ու գետերը զանիկան չեն կրնալ ընկնվել։ Եթե մարդ մեզ սիրո փոխարեն իր տանը բոլոր ստացված կտա, զանիկա բոլորովին կանարգեն։ Եթե մի մարդ սիրո փոխարեն իր բոլոր ստացված կտա, զանիկա բոլորովին կանարգեն։ Ասենք հիմա պատկերացնենք մարդ-կին հարաբերության մեջ։ Ասենք, օրինակ կինը, ենթադրենք, մարդու ամեն պահանջները կատարում, ասենք, ճաշ եփում է, վերջապես զոհաբերություն անում, իր քունը կտրում է, շատ բաներ անում է, բայց մարդուն չի հնազանդվում։ Ամենակարևոր բանը ի՞նչն է, ժողովուրդ ջան։ Ասենք, հնազանդությունը, գիտեք ինչու՞մն է կայանում։ Նախ Աստված մեզնից պահանջում է հնազանդություն, թե չէ։ Ասենք, դու կարող ես շատ նվերներ տաս քո ամուսնուն, մարտի 8-ի, ներողություն, փետրվարի 23-ին կամ երբևէ, այդ տոների ժամանակ, ասենք, կարող ես նվերներ տաս, խանութ ես գնում, ասենք, իր համար մեկ էլ տեսար մի աշոր առած եկար, ամեն ինչ անում ես, բայց ամուսինը չի բավարարվի, եթե կինը չլսի իրան, լսող չլի, հնազանդվող չլինի իրան։ Հնազանդությունը ամենամեծ սկզբունքն է, որով մենք կարող ենք Աստծուն պատվել։ Հավատքով մենք կյանք ենք ստանում, հավիտենական կյանք, բայց հնազանդությունով ապրում ենք այդ կյանքը։ Հիմա սիրելիներս, ես պետք է 3 տեղ կարդամ, որ տեսնենք օրինակ, այս բանը շատ կարևոր է, որ շատերը լավ չեն հասկանում։ Պողոս առաքյալը, օրինակ ասենք Հռոմեացիս 13-րդ գլխի մեջ մենք կարդում ենք 1-ից մինչև ասենք 7 համարը։ Ամեն մարդ իր վրա եղած իշխանություններուն թող հնազանդի, վանսի չկա իշխանությունը, որ Աստուծո մեջ չլա, եւ ասոնք, որ կան Աստուծո մեջ կարգված են։ Ուրեմն ով որ իշխանության դեմ կկենա, Աստծո հրամանին դեմ կկենա, եւ անոնք որ
եւ անոնք, որ դեմ կկենան, անձերնուն դատապարտությունը կընդունին։ Վասն իշխանները բարի գործերու վաղ տվող չեն, հապաչարերու, կուզես չվախնալ իշխանությունեն, բարի գործ է, ու անկե գովություն պիտի ընդունիս։ Վասն անիկա Աստծո սպասավորն է, քեզի բարիի համար, բայց եթե դու չար կգործես, վախեցիր, վասն դատարկ տեղը մեջքը թուր չէ կապել, քանզի Աստծո սպասավորն է, վերեջ խնդիր բարկությունը հասցնելու անոր վրա, որ չար կգործե։ Աստծոն համար պետք է հնազանդ տլալ, ոչ թե միայն բարկությանը համար, ապա խշպտանքի համար ալ։ Այս պատճառով է, որ տուրք ալ կուտանք, վանզի Աստծո սպասավորներն են այն նույն բանին հոգ տանելու։ Ուստի հատուցեք պետք եղած ամենուն, որը որ տուրք տուրքը, որը որ պատիվ, որը որ մաքս է, որը որ վախնալ է։ Նաև մի ուրիշ տեղել, նույն միտքն արտահայտում, Պողոս Առաքյալը այդ տեղն էլ հիմա ես կարդամ, եւ նաև Պետրոս Առաքյալն էլ է խոսում այդ մասին, հնազանդության մասին, օրինակ տեսեք մեր սիրելի Առաքյալ Պետրոսը հետևյալն է ասում. Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 13 համարից. Ուստի հնազանդ եղեք ամեն մարդկային սահմանադրության Տիրոջը համար, թե թագավորի վերնագույն մեկուն պես, թե կուսակալներուն, անոր կողմեն ղրկվածներուն պես, չարագործները պատժելու եւ բարեգործները գովելու համար։ Վանսի Աստծո կամքը այս է, որ բարեգործը լալով անխել մարդոց տգրությունը պապանձեցնեք։ Առաքյալ Պետրոս ասում է, որ հնազանդ եղեք ամեն մարդկային սահմանադրությանը Տիրոջը համար, թե թագավորին եւ թե կուսակալներուն, Նաև Պողոս Առաքյալը Տիտոսի թղթի մեջ էլ շարունակում է նորից այս միտքը հնազանդության վերաբերյալ եւ այսպես ասում. Տիտոս 3-րդ գլուխ 1-րդ խոսք. Անոնց միտքը ձգե իշխանություններուն եւ պետություններուն հնազանդիլ ու հպատակը լար ու ամեն բարի գործերու պատրաստ գտնվել։ Անոնց միտքը ձգե իշխանությունը եւ պետությունը հնազանդիլ ու հպատակը լար։ Հիմա ես ուզում եմ այս բանը մենք մի փոքր լավ հասկանանք, որովհետեւ սա շատերի մոտ այդպես մի տեսակ անհասկանալի է։ Ասենք ինչ է նշանակում ամեն մարդ իր վրա եղած իշխանություններուն թող հնազանդի։ Շատերը այսպես են ասում. լավ, եթե իմ ղեկավարը, ասենք, վատ մարդ է, չար մարդ է, դպրոցում եմ աշխատում, դիրեկտորս լավը չի, կամ աշխատանքից ղեկավարը լավը չի, ես վերջը չար մարդ է, ես դրան էլ կամ պետության ղեկավարը, թագավորը վատ մարդ է, ես պիտի հնազանդվեմ իրան։ Ինչ եք կարծում, պիտի հնազանդվենք, թե չէ։ Այստեղ կարիք կա որոշ ուսուցման։ Ինչու՞մն է այստեղ խնդիրը։ Նախ եթե ուշադիր եք կարդում, Սուրբ Գիրքը պետք է ուշադիր կարդալ։ Այստեղ չի ասում բանին իշխանին հնազանդվիր։ Ասում է իշխանությանը հնազանդվիր։ Իշխանությանը։ Ուրեմն տեսեք ինչու՞մն է բանը։ Իշխանությունը ուրիշ է, իշխանը ուրիշ է։ Իշխանը կարող է ինքնական որոշումներ կայացնել։ Ենթադրենք իր լիազորություններից դուրս բաներ ասի քեզ, որը Աստծուն հակառակ է։ Հնազանդությունը բացարձակ չի, դու իրավունք ունես չենթարկվելու այդ դեպքում, եթե նրա խոսքերը Աստծո կամքից դուրս են։ Աստված ամեն մեկին տվել է լիազորությունների որոշակի չափ։ Ինչու ինչ ինքը իրավունք ունի տվյալ թագավորը կամ նախագահան կամ կուսակալը կամ ով ունի որոշակի լիազորություններ։ Եթե այդ լիազորություններից դուրս է հրաման տալիս, որը հակառակ է Աստծուն, իհարկե դու կարող ես ենթարկվել։ Այդպիսի օրինակներ մենք շատ ունենք, որ ասենք չեն ենթարկվել։ Մենք կարող ենք ասել այդպիսի օրինակներից, ասել օրինակ հիշում եք, ասենք, որ մանկաբարձները չենթարկվեցին փարավոնի հրամանին, չէ՞։ Նրանք որ ասում են պետքա եթե տղա եղավ, ինչ անեք, սպանեք, աղջիկ եղավ, բայց մանկաբարձները չենթարկվեցին։ Ելից առաջի գրքում, ու մենք ինչ ենք, տեսնում ենք, որ Տերը ինչ արավ դրան համար, Տերը նաև օրհնեց մանկաբարձներին։ Թեպետ պահանջում է այստեղ իշխանությունները հնազանդ լինել,
բայց չի ասում իշխանին հնազանդ լինել։ Հիմա ինչ տարբերություն իշխան եւ իշխանություն։ Ուրեմն, տեսեք, երբ որ ասենք Աստված ստեղծեց Ադամին եւ Եվային եւ դրեց դրախտի մեջ, երբ որ հետո նրանք մեղանչեցին, եւ գնալով մենք տեսնում ենք, որ երկրի վրա մեղքը գնալով շատանում էր։ Եվ եկավ Նոյի օրերը, որ այնքան շատացավ մեղքը, որ ամեն մարդու սրտի խորհածը գրված է 6-րդ գլուխ 5-րդ խոսքում, ամեն մարդ իր սրտի մեջ միայն չար բաներ էր խորում։ Եվ Աստված ստիպված եղավ ջրհեղեղով կորցնել։ Չարությունը գնալով շատանում էր։ Հետո նորից մարդկությունը եկավ։ Գալիս ենք արդեն 11-րդ գլուխ, մենք տեսնում ենք նորից մարդկությունը որոշեց ինչ անել։ Չարություն անել եւ Բաբելոնի աշտարակը սարքեց։ Աստված նորից ինչ արավ։ Նրանց լեզուները այս անգամ խառնակեց։ Ուրեմն եւ մենք տեսնում ենք, որ Աստված, որպեսզի երկրի վրա լինի որոշակի կարգ ու կանոն, որպեսզի ամեն մարդ իր սրտի ուզածը չանի, դատավորաց գրքի վերջի խոսքերում կարդում ենք, որ այդ օրերը Իսրայելի մեջ դատավոր չկար եւ ամեն մարդ իր սրտի ուզածներ անում։ Եթե դատավոր չկա, եթե իշխան չկա, եթե կարգ ու կանոնին հսկող չկա, ամեն մարդ իր սրտի ուզածն անում։ Պատկերացրեք միլիսա չլինի, ասենք դատարաններ չլինեն, ենթարենք գային չլինի, չէ՞։ Մի հատ փոքրիկ միլիցիոներ փետը տնկում է եւ դու պարտավոր ես ինչ անելու։ Պարտավոր ես կանգնելու։ Որտեւ նրան տրված է այդ իշխանությունը։ Բայց նա եթե այդ իշխանությունից լիազորվածությունից ուրիշ բան անի, դու պարտավոր չես ենթարկվելու։ Այսինքն ենթարկվել իշխանության նշանակում է ենթարկվել պետության սահմանադրության, ինչպես կարդացինք, սահմանադրությանը եւ սահմանադրությունից բխող բոլոր օրենքներին։ Այսինքն պետության օրենքներին ենթարկվել։ Հիմա ինչ բան է անօրենություն։ Աստծո առաջի Հովանու 3-4-ում մեղքը սահմանում է որպես անօրենություն։ Ինչ անօրենություն է։ Անօրենությունը հենց դա նշանակում է Աստծո օրենքին չհնազանդվելը, Աստծո դրած իշխանություններին չհնազանդվելը, չհպատակվելը, ապստամբելը դրա դեմ։ Ուրեմն դրա համար սիրելիներս, ես հիմա պետք է որ փորձենք մի հատ տեսնենք։ Օրինակ ինչ եք կարծում։ Ասում է, այստեղ կարդացինք, ամեն մարդ իր եղած իշխանությունը թողնազանի, որովհետև չկա իշխանություն, որ Աստծուց մեջ չլա։ Ասում է, տենց իշխանություն չկա, որ Աստծուց չլի։ Հիմա Պրեզիդենտի իշխանությունը այս պետության մեջ Աստծուց է, թե չէ։ Ինչ կարծիք եք։ Այո, իհարկե Աստծուց է։ Կարող է պրեզիդենտը Աստծուց չլի, Աստծուց ընտրված չլինի, բայց նրա իշխանությունը Աստծուց է։ Սրան պետք է տարբերեք այս բաները։ Այսինքն այն օրենքները, որ կա արդեն ընդունված, լիազորված սահմանադրություն կա, դա Աստծուց է, բայց կարող է մի որևէ պրեզիդենտ կամ մի որևէ նախագահ կամ մի որևէ մեկ ասում է նրանք իշխաններ ընտրեցին, բայց ինձանով չէր։ Այսինքն իշխանը ինքը կարող է Աստծուց չլինի, Աստծո մարդ չլինի, բայց մենք Իսրայելում տեսնում ենք ինչքան, հատկապես բանում Իսրայելում դու երկու մասեր չէ բանջարված, Հուդայի թագավորություն եւ Իսրայելի թագավորություն, հատկապես Իսրայելի թագավորության մեջ մեծ մասամբ թագավորները Աստծու դեմ էին, կռապաշտ էին, բայց իշխանությունը նորից Աստծուց է։ Հիմա հարց եմ տալիս ձեզ, ասենք, եթե ասում չկա իշխանություն, որ Աստծուց չլի, հիմա ասենք դպրոցում դասատուն աշխատում է, տնօրենի իշխանությունը այդ դասատուի վրա Աստծուց է, թե ոչ, ինչ կարծիք եք։ Տնօրենի սեփական կամքը չեմ ասում, այլ նրա լիազորությունը, որ նա լիազորված է տնօրեն լինելու եւ իրավունք ունի այս կամ այն բան անելու համաձայն գրված փաստաթղթի։ Աստծուց է, թե Աստծուց չի։ Ասենք գործարանում քո начальника, ենթանենք սմենի պետա, չգիտեմ ով է, Աստծուց է, թե Աստծուց չի։ Աստծուց է։ Համարձակ ասեք, Աստծուց, այո։ Աստծո խոսքը ասում է, չկա իշխանություն, որ Աստծուց չլի։ Եկեղեցում վերակացուի իշխանությունը Աստծուց է, թե ոչ։ Որովհետև չկա իշխանություն, որ Աստծուց չլինի։ Ես սրան 100% հավատում եմ։ Ինչու իշխանություններ դրվեց, որպեսզի քանի որ մարդը մեղավոր մարդը հակված է մեղ գործելու,
Աստված ստիպված իշխանություններ դրեց, որպես իշխանությունները ինչ ասում ստեղ։ Տեսեք, ուրեմն ով որ իշխանության դեմ կկենա, Աստծո հրամանին դեմ կկենա, եւ անոնք որ դեմ կկենան, անձերնուն դատապարտություն կրեն։ Վասզի իշխանները բարի գործերով վաղ տվող չեն։ Հիմա եթե դու բարի բաներ անես, բարի գործ գործես, ասենք ո՞վ քեզ դադի դրա համար։ Հեշտ տեսել եք մի որևէ դադարանում բարի գործի համար դադեն։ Դες բան չկա։ Բարի գործի համար մարդուն չեն դադում։ Եթե ապացուցում են քեզ վրա մեղանդրանք են դնում, որ դու չարես գործ է, ուրիշ են։ Չեն կարող ասեն, այս մարդը բարի գործ է արել, որ բարի գործի համար իրան դադում ենք։ Պետք է մի հատ սխալ թեգուս, եթե ուզում են քեզ դադեն, բայց պետք է մի բան գտնեն քո վրա։ Հիսուսի վրա ման էին գալիս բան գտնեին, չէ՞։ Երկու հատ վկային փորձում գտնելու, բայց չէ ստացվում։ Երկու վկաներն իրար հակասում են։ Վերջին ինչ կարողացան վրան պիտակ կպցնել։ Որ հայհոյություն անում, ասում է, ես Աստծո որդին եմ, ես բան եմ, Աստծո որդին եմ ասելով, թագավոր եմ։ Այսինքն հայհոյություն է դա։ Վերջ այդ պիտակը կպցնին վրան ու նոր դադեցին։ Այսինքն ինչ եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել, սա պիտի հստակ հասկանանք։ Չկա իշխանություն, որ Աստծուց չլինի։ Դա կլինի գործարանում, դա կլինի դպրոցում, դա կլինի եկեղեցում, ամեն տեղ բոլոր իշխանությունները դրված են Աստծուց։ Նրանք ունեն լիազորություններ Աստծո կողմից։ Ինչու համար, որպեսզի չարերին պատժեն եւ բարիներին գովեն։ Ուրեմն հետարքիրա մի դեպք լինում է բանում, Ամերիկայում այսպեսի մի հատ դեպք է լինում, ուրեմն մի եկեղեցում հույվը դե քանի որ չկա իշխանություն, որ Աստծուց չլինի, այնտեղ այդ քաղաքում մի փոքր քաղաք է լինում եւ այնտեղ բանի, ասենք կրակը հանգցնելու այդ կազմակերպություն, բաժարնի բան է, այդ ոնց է կոչվում, այդ հրշեջ կազմակերպություն է լինում, այդ հրշեջ կազմակերպությունը այդքան հարուստ չի լինում, այնտեղ պետք է բան ունենային, մի հատ գործիք ունենային, որ կարողանային սարք, որ մտներ կրակի մեջ մարդկանց հանել, որ կրակը չվարեր։ Դրա խեղճություն էին զգում, չունեին այդպիսի բան, այդպիսի այդ սարքը չունեին։ Հիմա հույվը մտածում է, որ ամեն իշխանությունն Աստծուց է, ուրեմն ինչ անում։ Կազմակերպում է, հանգանակություն են անում եւ այդ հրշեջ այդ բանի համար, այդ կազմակերպության համար այդպիսի սարք են նվիրում տալի, ասում են դուք Աստծո սպասավորն եք։ Այստեղ գրած է, չէ՞։ Վասնզի անիկաս Աստծո սպասավորն է, քեզի բարի համար։ Անիկաս ասում է դուք որպես Աստծո սպասավոր, մենք ուզում ենք ձեզ այս սարքը նվիրենք, որովհետև դուք մարդկանց բարի գործ եք անում, բաժարից անում եք։ Այս մարդիկ ընդունում են եւ շատ են հուզվում, որ իրանց ասում են Աստծո սպասավորն եք, եւ ուրեմն այդ եկեղեցու նկատմամբ շատ լավ վերաբերմունք են եւ հետո այդ եկեղեցին սկսում է ինչքան մարդիկ որ գալիս են, ասում են, այս մարդիկ մեզ էս բան են արել, եւ եկեղեցին օրհնում է ֆինանսական տեսակետից շատ։ Դրանք այո ասում են, դուք սպասավորն եք, մենք էլ ուզում ենք Աստծո սպասավորներին օգնենք, դուք մարդկանց բարի բան եք անում։ Եղբայրներ քուրեր, այո, իշխանությունը Աստված դրել է ինչի համար, որպեսզի երկրի վրա կարգ ու կանոններ հաստատվի։ Բայց երբ կվերանա իշխանությունը, որ պահին երկնքում այլևս թագավորի կարիք չկա, այսինքն այդպես որ մեկը մեկի վրա իշխելու կարիք չկա, միայն մի բան կա, մի սահմանադրություն կա, դա սիրո սահմանադրությունն է։ Այսինքն երբ որ մարդկանց մեջից մեղքը կվերանա, մեկը մեկին այլևս չի բանանի, չի ճնշի, չի շահագործի, չի բանանի, իշխանության կարիք այլևս չի զգացվի։ Հարց առաջանում, բա մինչև իշխանությունները մարդիկ ոնց էին ապրում։ Օրինակ հիմա ջունգլիներում ցեղեր կան, որ նրանք էլի ոնց են ապրում։ Նրանց մոտ էլ կա իշխանություն, նրանք էլ իրանց համար ղեկավար են ընտրում, լսում են ղեկավարին, ղեկավարը որ մեկին կանչ, թեպետ գրված օրենքներ չունեն, սահմանադրություններ չունեն գրած, բայց նրանք իրանց համար ղեկավար ունեն, եթե մեկը չարագործություն անում, ղեկավարը կանչում է, պատժում է, չկա թե չկա։ Այն ժամանակ իրանց գրված օրենքը իրանց խշմտանքն էր։ Բայց խշմտանքով չկարողացան, մարդիկ չլսեցին իրանց խշմտանքին, արհամարեցին խշմտանքը եւ Աստված ստիպված էր իշխանությունների կարգը սահմանել։ Դրա համար սիրելիներս, ուրեմն
իշխանության դեմ գնալ դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է Աստծո հրամանին դեմ գնալ, նշանակում է ապստամբել Աստծո դեմ, սա շատ լուրջ բան է։ Աստծո իշխանությունը խախտել է շատ ավելի լուրջ ապստամբություն է, քան թե ասենք որևիցե մի հատ մեղք, ասենք եթե ինչ-որ մի հատ մեղք գործեցիր, դա ասենք Աստծո սրբությունն է վիրավորում, բայց երբ որ դու իշխանության ես դեմ գալիս, դեմ ես դուրս գալիս իշխանությանը, դա ուրեմն Աստծո սկզբունքն ես խախտում դու, Աստծո դրած կարգն ես խախտում։ Աստծուն ծառայելու համար մենք չպիտի խախտենք իշխանությունները։ Օրինակ ինչ եք կարծում, սատանան ումից է վախում։ Ասենք Աստծո խոսքը քարոզողից է վախում, թե ավելի շատ, թե ումից է վախում։ Սատանան, ես ասում եմ ձեզ, չի վախենում Քրիստոսի խոսքը քարոզելուց, բայց շատ է վախենում ումից իշխանությանը ենթարկվելուց, հնազանդվողից շատ է վախենում։ Եթե մեկը հնազանդվող է, եթե մեկը Աստծո խոսքին հնազանդ է, այս սատանան դրանից լեղապատար փախչում է։ Պատկերացրեք Աստծո խոսքին հնազանդ մեկը, ինչ որ ասեք, ինչքան սխալ բան ասեք, ինչքան փորձեք իրան քո կողմը քաշել, ինչքան վատ բան ուզենակ անեք, նա չի լսում, որովհետև նա Աստծուն է հնազանդում, նա քեզ չի հնազանդում։ Ուրեմն սատանան ոչ թե վախենում է մեր բարձր ամբիոններից խոսելուց, այս սատանան վախենում է, երբ որ դու իսկապես հնազանդվում ես Աստծո խոսքին, հնազանդությունից է վախենում։ Դրա համար այսօր շատ կարևոր է, որ մենք հասկանանք ինչ է հնազանդությունը, եւ մենք հնազանդվելով է, որ Աստծուն ինչ ենք անում, պատվում ենք։ Սկզբնական շրջանում հավատքի մենք շատ ենք ուզում վազենք ստեղ, վազենք ընդեղ, ասենք, շատ ենք ուզում, այսպես ասած, ստեղ քարոզենք, ընդեղ քարոզենք, բայց երբ որ մենք սկսում ենք հոգևոր կյանքի մեջ աճել, մենք արդեն ոչ թե ուզում ենք ստեղից այնտեղ շարժվել, այլ մենք ավելի շատ տրվում ենք հնազանդությանը։ Ավելի շատ ուզում ենք ինչ անել, լինել հնազանդ Աստծուն։ Մեր հնազանդության վրա ենք աշխատում։ Ուրեմն դրա համար սիրելիներս, հնազանդությունը, ինչպես ասվեց, զոհի ծաղիկ է։ Ինչու է աղեք, որովհետև զոհի մեջ էլ դու կարող ես քո շահը փնտրել։ Կարող ես թե չէ։ Ասենք մեկի մի բան է զոհաբերում, մի բան ես տալիս, հետագայում մի ուրիշ ակնկալիքով։ Կարաս թե չէ։ Զոհի մեջ էլ դու քո ինքնակամություն ունես։ Դրա համար իսկ հնազանդության մեջ տես բան չկա։ Երբ որ դու հնազանդվում ես, ուրիշ բան է հպատակություն։ Կարող է հպատակվես զորով ենթարկվես, բայց եթե քո կամքով հնազանդվում ես, դրա մեջ ինքնակամություն չկա։ Ուրեմն դրա համար սիրելիներս, տիեզերքում երկու կարևոր, այսպես ասած, երկու կարևոր հարց կա։ Առաջինը ո՞րն է։ Առաջինը դա վստահել Աստծո փրկությանը, եւ երկրորդը հնազանդվել Աստծո իշխանությանը։ Հնազանդվել Աստծո իշխանությանը։ Ներկա դարաշրջանը ինչպես է բնութագրվում։ Ասենք Աստվածաշունչը մի քիչ առաջ ասի, մեղքը սահմանում է որպես անօրենություն, չէ՞, Առաջի Հովհաննես 3:4։ Ամեն ով որ մեղք կգործի, անօրենություն ալ կգործի, որտեղ բուն մեղքը ինքը անօրենությունն է։ Այդպես է ասում Սուրբ Գիրքը։ Հարց. ինչ անօրենություն է։ Պատասխան. անօրենությունը դա Աստծո իշխանությանը չհնազանդվելն է, Աստծո իշխանությանը։ Սա մեղք է։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ մեղքը դա Աստծո իշխանության նկատմամբ ոտնձգությունն է, իշխանության նկատմամբ անհնազանդությունն է։ Իսկ ներկա դարաշրջանը, այսօր որ մենք ապրում ենք, ինչով է բնութագրվում։ Ներկա դարաշրջանը բնութագրվում է որպես անօրենություն դարաշրջան։ Այսօր ամեն ժամանակ օրենքներ են հնարում Աստծուն հակառակ, չէ՞։ Աստծուն հակառակ օրենքներ են հնարում։ Այսինքն ներկա դարաշրջանը բնութագրում անօրենությամբ, աշխարհը լցվել է անօրենությամբ եւ շուտով կհայտնվի ով։ Անօրենը այն մարդը, որի միջոցով պետք է այս անօրենությունը մարմնավորվի, որի միջոցով անօրենությունը պետք է մարմին ստանա, մարմնավորվի։ Ներկայումս իշխանությունը աշխարհում ավելի է քայքայվում եւ վերջում կտապալվի իշխանությունը եւ կիշխի անօրենությունը, բայց դա կարճ ժամանակ կտևի։
Ընդամենը մի քանի տարի կտևի, 7 տարի հետո ների իշխանությունը կտապալվի։ Եղբայրներ քուրեր, շատ բան կա ասելու, բայց քանի որ ժամանակը ուշ է, ես ուղղակի եթե հնարավորություն լինի, մյուս անգամ շարունակենք, այս շատ կարևոր թեմա է։ Նախ ես ուզում եմ ամփոփեմ շատ կարճ մի րոպեում, որ գլխավոր բաները հասկանանք այս թեմայի, որ ուրեմն իշխանին ենթարկվելը ուրիշ է, իշխանությանը ենթարկվելը ուրիշ է։ Մենք ոչ թե պետք է իշխանի ծառան լինենք, նրա կմահաճույքի ծառան, այլ լինենք իշխանությանը ենթարկող սահմանադրությանը, կարգ ու կանոնին, օրենքներին, եւ ամեն մի իշխան ունի լիազորությունների որոշակի լիազորություններ ունի։ Նա ամեն բան իրավունք չունի քեզ, ասենք հիմա ընդհանրեն քո ղեկավարն է, նա չի ասելու քեզ, ասի գնա քեզ Կիևյան մոստից գցիցած, ոչ ես գնալու գցես, չէ՞։ Դա իր լիազորության մեջ չի մտնում, կամ կասի գնա օրինակ շուկա առուտուր արա բեր, դա էլ չի մտնում, թեպետ դարգելով կարաս անես, բայց դա չի մտնում իր լիազորության մեջ։ Հիմա պետք է ճանաչենք լիազորություններ, օրինակ ամեն սովետի ժամանակ, որ մենք աշխատում էինք, ասենք, այդպիսի բաներ կար, օրինակ Պալաժենիա գլավնը միշիները, Պալաժենիա նաչալնիկ ադզելը բան, այդպես կար, թե նաչալնիկ ադզել ով է, ինչ իրավունք ունի, ինչ պարտականություն ունի, ամեն մի տես բաները կար։ Թող Աստված օգնական լինի սիրելիներս, որ մենք դա հասկանանք, որ այս երկու կարևոր փաստը, որ վստահել Աստծո փրկությանը եւ հնազանդվել Աստծո իշխանությանը, Աստծո իշխանությանը ենթարկվել չի նշանակում վերացական ենթարկվել։ Աստված իր իշխանությունը ում մեջ է դրել է համապատասխան մարդկանց մեջ եւ համապատասխան մարդկանց դրել է լիազորություններ։ Ես չեմ ասում այդ մարդու կմահաճույքին ենթարկվի, այլ այդ մարդու մեջ Աստծո իշխանությանը ենթարկվի։ Սա շատ կարևոր բան է եւ տարբերությունը դա մենք պետք է ազգանք։ Եթե հնազանդություն չլինի, Տեր Հիսուս ասում է, հայր մեր աղոթքի մեջ ասում է, որ քո թագավորությունը գա։ Թագավորությունը որտեղ պետք է գա, ինչ կարծիք եք, որտեղ պետք է Աստված թագավորի։ Հա? Մեր սրտերում եւ որտեղ եւ եկեղեցում, չէ՞։ Եկեղեցում դի թագավորի։ Եթե հնազանդություն չլինի, ինչպես Քրիստոսը կթագավորի։ Հնազանդվել Աստծո նշանակում է բացառել եսը դնել մի կողմ։ Քանի դեռ մենք եսը մի կողմ չենք դրել, մենք Աստծուն չենք կարող հնազանդվել։ Շատերն ասում են, ես Աստծուն եմ հնազանդվում, քեզ չեմ հնազանդվում։ Դրանով ինչ են անում։ Դրանով արդարացնում են իրանց չհնազանդվելը։ Ես Աստծուն հնազանդվում եմ, ամուսնուն կարա ասի, ես Աստծուն եմ լսում, քեզ չեմ լսում։ Դե տիպիկ օրինակներ շատ կան։ Ամուսինը գալիս է տուն, փոխանակին է հաստնի, փոխանակ ասենք մի հատ ընդունի, վերջապես իր անհրաժեշտ բաներ անի, նստած Սուրբ Գիրք է կարդում։ Այն կնիկ վեր կաց հաստուր։ Չէ, սպասես մի գլուխն է պրսնամ նոր։ Իբր թե նենց Աստծուն ծառայություն է անում, էլի, բայց Աստված տեն չի ասում։ Երբ որ մարդ ամուսինը քաշում ծեծում է, Աստծու համար ծեծ կեր ասում է։ Ահա։ Ուրեմն սա շատ կարևոր բան է, որ մենք այսօր ճիշտ հասկանանք։ Իշխանությանը չենթարկվելը սա անօրենություն է։ Ապստամբությունը Աստծո դեմ։ Գորխը Դաթան Աբիրոն, այսպիսի շատ բաներ կան, Սուրբ Գրքում օրինակներ կան, երբ որ ապստամբեցին Մովսեսի դեմ, դա Մովսեսն էլ Աստծո դրած մարդն էր, չէ՞։ Դա նշանակվեց Աստծո դեմ ապստամբեցան եւ գետինը պատրվեց եւ 250 հոգի միանգամից մահացան։ Ժամանակը կարճ է, չենք ուզում էլ բան անենք, եղբայրներ քուրեր, թող օրհնի սիրելիներս, եկեք մի աղոթք բերենք եւ հարցեր կա, որ պիտի պատասխանենք եւ աղոթներ կա։ Այս աղոթքը ներքև կանկանենք վերցրու։ Աղոթենք, խնդրենք մի հատ, ինչ խնդրենք Տիրոջից։ Խնդրենք Տերը, որ մեզ լավ հասկացնի։ Անդվելով դրանով ենք մենք ապրում քրիստոնեական կյանքը։ Հավատքով կյանք ընդունում ենք, բայց հնազանդվելով այդ կյանքը ապրում ենք։ Հասկանում եք։ Նա որ չի հնազանդում, գրած է, ան որ Աստծուն կավատա, ինչ հավիտենական կյանք ունի։ Առաջի Հովհաննես 3-րդ գլուխ 36 խոսքը, վերջի համարը։ Իսկ նա որ Աստծուն չի հնազանդվում, ինչ ասում, կյանքը պիտի չտեսնի։ Մենք կյանքը տեսնում ենք, Քրիստոսին տեսնում ենք հնազանդության ճանապարհով, հնազանդության միջոցով։ Աղոթենք սրա համար, որ Տերը տա մեզ հնազանդ հոգի ունենանք, հնազանդվենք մեր վրա եղած իշխանություններին։ Ամեն մարդ իր վրա եղած իշխանություններին
թող հնազանդ լինի, աղոթենք։